Թուրքիան եւ Ադրբեջանը այս ամսվա մեջ արդեն 4-րդ համատեղ զորավարժություններն են սկսել, այս անգամ կրկին Նախիջևանում։ Չնայած ճշնամի երկրների հավակնոտ հայտարարություններին եւ մեր կորուստներին, Արցախյան հակամարտությունը հանգուցալուծված չէ, թերևս սա է պատճառը, որ տարածաշրջանում ոչ միայն կայունություն չի հաստատվում, այլև ավելի է լարվում իրավիճակը։ Մենք դժվեցինք եւ կորուստներ կրեցինք մարդկային, տեխնիկական, տարածքային եւ այլն, բայց նաեւ տարածաշրջանում ձգձգվող այս հակամարտության նաեւ նոր գծեր ձեռք բերեց, իդեմս մասնավորապես օրինակ ռուսական զորամիավորման առկայության Արցախում եւ Սյունիքում, ինչպես նաեւ թուրքական հստակ ակտիվացում, հենց ընդգծվում թուրքական, որովհետեւ ադրբեջանական ակտիվությունը այսպես թե այնպես կա։ Պաշտոնական Բաքվի վրա բավականին ծանր արժեցավ պատերազմում ունեցած հաջողությունը։ Եվ եթե նոյեմբերի 9-ի դրությամբ Թշնամին ցանկանում էր պատերազմը կանգնեցնել, ապա հիմա արդեն ռուսական կողմի ներկայությունը Արցախում եւ Սյունիքում նրան նյարդայնացնում է, ասում է ռազմական վերլուծաբանը։ Ռուսական կողմից ուղղակի, մյուս կողմից, ասենք ԱՄՆ կողմից միջնորդարված հնարավոր է բախման վայրտարը։ Այո, նման է վարոդի տակառի մեջ տարածաշրջանը եւ հատկապես Հայաստանի հարավային հատվածը։ Ցավում եմ, բայց ռազմական ելքի հավանականությունը բավականին զգալի է։ Թուրք-ադրբեջանական գիշատչային քաղաքականությունը ոչ ոք չի վերացրել, Իրանի շահերի առկայությունը առաքսիցում հյուսիսային կաստարածներում ոչ ոք չի վերացրել, ռուսական շահերի առկայությունը հարավային Կովկասում ոչ ոք չի վերացրել, վտանգ կա։ Թուրք-ադրբեջանական տարի ակտիվացումը, Սյունիքում իրանական բեռնատարների ստուգումն ու հարկումը, Ադրբեջանի կողմից ժամանակավորապես գրաված տարածքներում ծայրահեղականների հնարավոր ներկայությունը պաշտոնական Թեհրանին ստիպում են նաև լուրջ քայլերի դիմել։ Իրանա-ադրբեջանական սահմանին խոշոր զորավարժություն անցկացնելը ևս մեկ վկայություն է, որ կողմերը մկաններ են ցուցադրում և պատրաստվում հնարավոր զարգացումների։ Իրանական կողմը չի բացառում, որ սա առիթի դեպքում նաև կարող է իր դեմ ուղված ոտնձգությունների, իհարկե գլխավոր հարվածի տակ մենք ենք, սակայն մեր, այսպես ասենք, հարցերը լուծելուց հետո բացառված չէ, հետո նոր իրենք կլինեն հարվածի տակ։ Ցավոք զարգանում է իրավիճակը, այստեղ ցավոք ադրբեջանա-թուրքական կողմը չի հրաժարվել նոր հարված հասնելու գաղափարից։ Իրանին ոչ միայն քթի տակ ահաբեկիչների ներկայությունը, Բաքվից եկող վերջին հայտարարություններն են անհանգստացնում, այլև Հայաստանի Հանրապետության թուլությունը, մյուս կողմից էլ, ինչքան էլ օկուպացված տարածքներում բնակեցման խնդիր ունենա, Ալիևը ծայրահեղականների ավելացման ճանապարհով դժվար թե գնա։ Սա երկսայր սուր է և բացառված չէ, որ մի գեղեցիկոր այս սուրը, որը այդ օկուպացված տարածքներում մեր դեմ է սրվում, ինչ-որ պահի շուրջան այդ պաշտական Բաքվի աշխարհիկ ռեժիմի դեմ և փորձ կատարենք ծայրահեղականները հենց այնտեղ իշխանության հասնել։ Այնպես որ ստեղ էլ որոշակի երկակիություն կա և Ալիևը մեծապես զգուշանում է, ինչ-որ մի կրիտիկական սահմանից ամդին այդ տարածքներում ծայրահեղականների թվի մեծացման հարցով։ Ինչ վերաբերում է Հայաստանի վերջերս ստանձնած ՀԱՊԿ նախագահությանը, ըստ Մհեր Հակոբյանի, մեզ ոչինչ չի տա, իսկ միասնական ռազմական բյուջեի մասին խոսակցությունները առայժմ քննարկելի չեն։ 2016 թվականին էինք մենք ՀԱՊԿ-ի նախագահ և դա ոչինչ չխանգարեց ապրելյան քարոզիայի ընթացքին, ՀԱՊԿ-ի մյուս անդամների կողմից գրեթե բացահայտ Ադրբեջանի աջակցությանը, չեմ ասում, որ չաջակցեցին մեզ։ Ռազմական վերլուծաբանի կարծիքով տարածաշրջանում լարվածության հրահրիչներ Էրդողանի ու Ալիևի ագրեսիվ ու ինչ-որ առումով արկածախնդիր քաղաքականությունը ավելի է մեծացնում վտանգը, իսկ Հայաստանի Հանրապետությունը ցավոք այդ պրոցեսի վրա որևէ առումով ազդելու հարցում վերջին տեղում է։